մենք Ուստինովի հետ այն առաջվահոր երկու բազայի ղեկավարի հետ ունենք ստորագրած ուրեմն համապատասխան փաստաթուղթ, որը ես ունենք նամակները, որը ես տվեցի, որը ես տվեցի։ Եվ ուրեմն այդ ասել եմ դեսպանին, եւ մի քանի օր առաջ նորից հանդիպում եմ, նորից ասեցի, հա, կարոցը ճաշնում եք ճանապարհները, անհնարին է։ Շիրակացի փողոցը, իշքան ուզում ես, անի մանավանդ այնտեղ ջրահեռացում համակարգի չկա, դե քանդվում եք։ Չէք նոր արած ասֆալտը ընդամենը է, մի 4-5 տարվա ասֆալտը արդեն հենց քնացեք, տեսեք ինչ վիճակի մեջ է։ Այսինքն պիտի անեն։ Հիմա ինչ ասեմ, իմ պահանջն է, նորից պահանջելու եմ, որ անպայման իրենց խոսման տերը կանգնեն։ Ոնց որ սպորտ դպրոց Արտուր Ալեքսանյանի 5 տարի է խոստանում եմ դիսարկեն։ Օլիմպիական չեմպիոն եղավ, Եվրոպայի չեմպիոն եղավ, քարագի չգիտես, եւ այլն աշխարհի չեմպիոն, հələ չեն սարկում, թող սարկեն, խոսք են տալիս, ուրեմն դիսարկեն։ Պարոն Բալասանյան, իսկ քանի տարի է որ խոստացել են։ Ես կարող եմ փաստաթղթերով ձեզ տարել, որպեսզի սխալ չլինի, հստակ ունենք, պատետ ունենք։ Իսկ չէ ուզում եմ իմանալ ժամկետները նշված էր ռուսական կողմի։ Ուրեմն ճիշտ ասած եկան ուսումնասիրեցին, մտավ ծրագիր։ Դա եւ նաեւ այդ Կազաչի պոստի եկեղեցի 10 կիլոմետր չէ՞։ 10 կիլոմետր նաեւ շրջանցող ճանապարհներ, այսինքն շրջանցող Մայր Հայաստանի հետևից, բանը Բուլվարային փողոցից երեք մի հատ բանը մեծ փողոք է գնացել, վարչապետին իսկ նամակ է եկել, գնում է Բուլվարային փողոցի արգը մցրել են այս մեծ ճարագրի մեջ, բայց հիմնականում իրենց մեքենաներն են գնում, այդ ծանր մեքենաներ։ Հիմա լավ, ես ասֆալտապատեցի վզերպով, մի 3 տարի հետո քանդրեց, ո՞վ է պատասխանը։